Աղօր թվարուհի դերասանու Հինազենի Հովանեսյանը Instagram-յան իր էջում հ հարապարակել է, է լուսանկար շնորհավորելով Մայիկին։ Մոլոր տարիների հորձանուտում այսօրը հունիսի 14-ին ծնվեց Մայրը, երևի շատ սիրուն օրներ այդ 1950 թվականին։ Լույսով ու մանկական պարզությամբ լյումիոր, որով հետև այդ պիսիներ Մայրը, նոր ծերունդը չիլ падկերածն ոնց կարող է չունենալ իր ծնողի հետ լուսանկար մայստերներ առաջ չկար ամեն վարքյան անմահացնող լույս ապարատը կամ зерքին ներաճած հեռախոսը ու 12 տարի առաջ հեռացած մայրիկի set-ից ես գրեթե չունեմ նկար ճունենք մեր միասին ապրածի պատկերները սրտումս ամبارած անսահման սերն է միայն որ դրոշմել եմ հիշողությանս մեջ վարսերը մեղրաձոր ու գեղեցիկ հայերենը հայկական հին ռոմասների նրամաշմշված գիրքը որը սուրսուր փարած պահում է մասունքի նման ջրի նման երկար նրա սերը Որնան պարագից էր։ Մայրերը Ափի մեջ է պետք փնտրել աշգի ճակատագիրը, ասում էր մեծը նժդեհը։ Մայրը senz այդ Ափի ապ ապլեցուն ապ հaireniks էր հավatքս ու նկարագիրս։ Մահից հետո երբ իմտուն բերեցի նրանից մնացած գրքերը, ամեն մեկի ներսում նրան անվանապես մակագրված տարբեր հեղինակների կողմից հյացական խոսքեր էին։ Սեր էր էլի, Լեզվիոյ գրականության գրական հայլող սեր։ Լյուտվիկ Դուրյանի գրքերն անզնապես մակագրված զարմանում էր։ Երբ երիտասարդները չէին ճանաչում մեծերին, Մարտհաս էր։ Մի օր եկավ տուն, ասում է, երթուղայինում եղբայր ասաց՝ «Քուիք ջան, տվեք ձեր պայուսակը ᐸահեմ»։ Մեկել ասում է նկատեցի, որ ձեռքը մծրել է պայուսակից գրբանի մեջ, որ գումար գողանա։ Ասել է եղբայր ջան, շնորհակալ եմ շատ։ Վերցրել է պայուսակը, վճարել գողի փողըն էլ ու իր կանգարից շուտիչել՝ չվնասել։ Մորիս կյանքի փիլիսոփայությունն էր՝ չվնասել։ Միայն օկնել ու երբեք վածը չխոսել կամ լավը կամ ոչինչ։ Մի բառ ու ներ միայն vaťը բնորոշելու համար, ասում եմ, լղոզվող տիպ ար է։ Լղոզվող ավելի բնորոշչերը լինի նկարագրել ոմանց, ասում եմ ու հերո մնում լղոզվողներից։ Մայրս իմ ամեն շնչում կա, իմ բոլոր բարի գործերում, տվածս բանախոսություններում եւ վարած համերկների ողքեւորող խոսքի մեջ։ Նա մեր տան